Արդեն մի քանի օր է համացանցում ակտիվորեն քննարկվում է դերասաններ Հայկ Հովհաննիսյանի և Անահիտ Մանուկյանի հնարավոր բաժանման մասին լուրը։ Բանն այն է, որ դերասանուհի Անահիտ Մանուկյանն իր մատնեմատին չէր կրում ամիսներ առաջ Հայկ Հովհաննիսյանին նվիրած նախահարսանեկան մատանին։ Այս մատանին նվիրելուց հետո լուրեր էին շրջանառվում, որ զույգի ամուսնությունը սարերի ետևում չէ, դե իսկ այժմ Անահիտը չի կրում այդ մատանին։ Մենք մի քանի հրապարակումով ներկայացրել էինք նաև Հայկ Հովհաննիսյանի արձագանքը տվյալ լուրին, դե իսկ երեկ էլ վերջինս վերջապես պատասխան է տվել բոլոր խոսակցություններին։ Անահիտին աշխարհում ամեն ինչից շատ եմ սիրում։ Հավաստի տեղեկություններ կան համացանցում, որ մենք բաժանվել ենք, բայց մենք չգիտենք դրա մասին։ Կան նյութեր, որոնց շատ նորմալ ենք վերաբերվում, թե ես, թե Անահիտը, բայց էսքան ուրախացող մեկնաբանությունների մասին չեմ ուզում խոսել։ Ինքներդ կարող եք կարդալ մի նյութից մի քանի մեկնաբանություն։ Մեզ սիրել պետք չի, ուղղակի մեկնաբանություն տալուց մտածեք, չի խանգարի։ Գրել է Հայկ Հովհաննիսյանը ներկայացնելով այն մեկնաբանությունները, որոնք համացանցի օգտատերերը ուղղել են զույգին։ Դե իսկ այս կերպ Հայկ Հովհաննիսյանը նաև վերջնականապես փակել է այն թեման, որ ինքն ու Անահիտ Մանուկյանը բաժանված են, պարզապես Անահիտն ունի իր օբյեկտիվ պատճառը տվյալ մատանին չկրելու։ Հայկ Հովհաննիսյանն ինստագրամյան էջում հրապարակում է արել այդպիսով գրելով. Ընկերներ, եկեք սենց անենք, 2026-ում ով պարզվելու ա անարժան ա, կեղծ ու գնացող ա, անիմաստ նոր տարուն կենացներ չասենք, ուղղակի գնացեք։ Նշենք նաև, որ Հայկ Հովհաննիսյանը նմանատիպ հրապարակումներով առաջին անգամ չէ, որ հանդես է գալիս։ Նա շատ հաճախ ինտրիգային հրապարակումներ է անում ինստագրամյան էջում, որոնց արդյունքում էլ շատերը մտածում են, որ այսպես Հայկն ակնարկում է իր նշանածին Անահիտ Մանուկյանին, սակայն ավելի ուշ Հայկն ու Անահիտը համատեղ լուսանկարներ են հրապարակում և այդպիսով հերքում նման խոսակցությունները, թե Հայկն ակնարկում է Անահիտին։ Նշենք նաև, որ այս զույգը ևս բազմիցս քննարկվել է հանրության կողմից։ Անահիտ Մանուկյանն ու դերասան Հայկ Հովհաննիսյանը տևական ժամանակ է ընկերություն են անում միմյանց հետ։ Ընդամենը մի քանի օր առաջ Հայկ Հովհաննիսյանը բեմում անակնկալ ամուսնության առաջարկ արեց Անահիտին։ Անահիտը, ով բացարձակ չէր սպասում նման անակնկալի, հուզվում էր բեմում։ Նրան մոտեցնում էին 1001 վարդ, ինչը էլ ավելի էր գեղեցկացնում տեսարանը։ Հավելենք նաև, որ այս շրջանում բազմաթիվ քննարկումներ են հնչում այն մասին, թե երբ արդեն զույգը միմյանց հավերժ տեր և հնազանդ լինելու խոստում կտա Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցում։ Երկրպագուներն անհամբեր սպասում են Անահիտին հարսնացուի կարգավիճակում տեսնելուն։ Դե իսկ մեր ունեցած աղբյուրները փաստում են, որ այդ ամենը սարերի ետևում չէ։ Կարճ ժամանակ անց Անահիտ Մանուկյանն ու Հայկ Հովհաննիսյանը կամուսնանան։ Զույգը որոշել է մեծ շուքով նշել իրենց հարսանիքը։ Հավելենք նաև, որ այն տեղի է ունենալու հայաստանյան ամենաշքեղ ռեստորաններից մեկում, որից հետո զույգը մեկնելու է Մեղրամսի։ Երեկոյին ներկա են գտնվելու հայկական շոու-բիզնեսից մի շարք ներկայացուցիչներ, երգիչներ, երգչուհիներ, դերասաններ, դերասանուհիներ և, որ ամենակարևորն է, զույգի բարեկամները, ընկերներն ու կոլեգաները։ Թեև այս մասին նրանք դեռևս որևէ հրապարակումով հանդես չեն եկել, բայց մեր ունեցած հավաստի տեղեկությունների համաձայն, կարճ ժամանակ է մնացել, որպեսզի զույգին տեսնենք հարսնացուի և փեսացուի կարգավիճակում։ Հավելենք նաև, որ նրանց միությունից հետո և մեկը, և մյուսը առավել սիրվել են հանրության կողմից, շատերը նշում են, որ նրանց զույգը բավականին ստացված է և սիրված երկրպագուների կողմից։ Ներկայացնում ենք հուզիչ ամուսնության առաջարկից մի քանի կադրեր առանց մեկնաբանության։ Դերասան Հայկ Հովհաննիսյանը հայտնի դարձավ մի քանի սերիալներից և հասցրեց կարճ ժամանակահատվածում հայտնություն ձեռք բերել։ Այսօր նրան հետևում են ինստագրամյան հարթակում և շատ անգամներ հարց ու պատասխանների միջոցով շփվում և տեղեկանում են նրա մասին։ Հայկը երբեմն աչքի է ընկնում այնպիսի պատասխաններով, որոնք ստիպում են հետևորդներին Հայկի մասին բացասական կարծիք կազմել, ինչն էլ ամենևին չի հուզում դերասանին։ Ամիսներ առաջ դերասանն ակնարկեց այն մասին, որ սիրելի ունի։ Այնուհետև Հայկը պատասխանեց այն հարցին, թե ով է իր համար կնոջ իդեալ։ Նա հրապարակեց դերասանուհի Անահիտ Մանուկյանի լուսանկարը։ Այդտեղից սկսվեցին այն խոսակցությունները, որ զույգը միասին է։ Արդեն կարճ ժամանակ հետո նրանք սկսեցին համատեղ հրապարակումներ անել, այսպես ասած հաստատելով այն բոլոր կասկածները, որ նրանք միմյանց հետ են։